Քչեր է գիտեն, որ Ռուսաստանը բնակ երգիչ Գրիգոր Եսայանը ամուսնալուծված է։ Նա օրերս հարցազրույց ունեցել ասեկոս ԿՏՄ-ի փոփարթ հաղորդման շրջանակներում և մանրամասներ հայտնել իր ամուսնալուծությունից։ Երգիչը չի հերքում, որ բաժանության մեղավորը եղել է հենց ինքը։ Նրա խոսքով նա գնում է դեպի կործանման։ «Լավ էի աշխատում, սակայն այդ ընթացքում շատ խմիչքներ եմ խմել։ Համարյա ամեն օր ինչ-որ թմրահետաքրքիր վիճակի մեջ էի. Օգտագործում էի միայն խմիչք. Հետո երբ գալիս էի տուն, արդեն ուրիշ մարդ էի. Պետք էր բալանսը պահել», ասել է երգիչը, հավելելով, որ ամուսնալուծությունից հետո տևական ժամանակ նա չի կարողացել հանդիպել որդու հետ։ Հենց այդ շրջանում էլ նա թողարկել է իր ամենահայտնի երգը «Ոնց եմ քեզ սիրում»։ Այդ ստեղծագործությունը որպես նամակ ուղել է իր որդուն, անկեղծացել է երգիչը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։